Și harță să uvume parun lumoenin, care vreau că ne zis, Liana Sayatian, urimun het că arțan stert, macron nahagaha is hos kijamanak, hos sit ein întața carchiri masin, vorung urimun capatin famaka ehet, e asat vor, pentru că am paiman partea vor fel urimun marturia unchiri pașmanuțian aromov. Ստրիվութին ախոսում էր նոր ուրեմն պատատողթի մասին, պատատողթի մասին, արդյոք գոյություն չունի ուրեմն երկ ստանդարտային խաղաքականություն ուրեմն ՖՄԿ-ում և նամանավանդ այն ընկերություններում, որոնք ունեն մեծ խնդիրներ մարդու իրավունքների առումով. Հարցը, եթե վերաձևակերպենք, ի վերջո հարցը կազմակերպության ընդլայնման մասին է, այս հարցն է հարցարձում, և մենք շատ լավ տեսանք, որ 48 տարի առաջ կազմակերպությունը, երբ ծնվեց Նյարմեյում, 21 անդամ երկիր կար, և այժմ ունենք 48 պետություն և կառավարություն, կարող եք զգալ, գիտակցել, ինչ չափով է ֆրանկոֆոնիան ընդլայնվել, զարգացել, մեկնարկելով մի փոքրիկ միջուկից, որտեղ ֆրանսերեն հիմնական լեզուն էր, ընդլայնվելով դեպի այլ պետություններ, որոնք ցանկանում էին միավորվել, միանալ այս ընտանիքին և իրականացնել կրթական, ուսուցողական և այլ ծրագրերը, ու նաև միանալ մի ընտանիքի, որը կշիր ունի, քաղաքական կշիր ունի ազգերի համընդհանուր ազգերի մեջ, որովհետև 48 պետություն ու կառավարությունը գիտենք, որ կարևոր կշիր կարող են ունենալ. Ուստի կարծում եմ, որ ֆրանկոֆոնիայի անդամները շատ հստակորեն ասել են, որ ցանկանում են բացվել դեպի այլ անդամներ, ովքեր անկեղ ցանկություն են արտահայտել ծրագրեր իրականացնել ֆրանսերեն լեզվով, միանալ այն արժեքներին, որոնք խարսխված են ֆրանկոֆոնիայի խարտիայում, ֆրանկոֆոնիան նաև հիմնված է փաստաթղթերի վրա, այդ խարտիայի վրա, հրճակագրերի վրա, Սեն Բոնիֆացիոյի կամ Բամակոյի հրճակագրերի վրա, և այն պետությունները, ովքեր ցանկանում են միանալ մեր ընտանիքին, բնականաբար պետք է համապատասխանեն այդ դրամաբանությանը, և այստեղից արդեն բանավեճ է բացվում, և կարծում եմ, որ ցանկություններից մեկը, որ արտահայտվեց ֆրանկոֆոնիայի անդամների կողմից, այն է, որ մտորումների աշխատանք իրականացվի, որովհետև մենք շատ ենք ընդլայնվել մի քանի տարվա ընթացքում, և ի դեպ դա որոշվեց նախարարական խորհրդաժողովի ժամանակ իմ ընկեր նախարար Զոհրաբի ղեկավարությամբ, նաև մտորումներ ունենանք ընդլայնման և խորացման վերաբերյալ, այսինքն կարծում եմ, որ ֆրանկոֆոնիան ցույց է տվել, որ կարող է լինել հյուրընկալ, կարող է լինել բաց, որ առաջընթացի ուժ է իրենից ներկայացնում, որովհետև կա նաև որոշակի ուղեկցման աշխատանքներ, որ իրականացվում են և որոնք կարծում եմ շատ դրական են, բայց այժմ արդեն պետություններն ու կառավարություններն է, որ պետք է գլխավոր քարտուղարի ղեկավարության ներկով մտորեն ապագային այս առումով, ընդլայնում, խորացում, սրանք ի դեպ շատ դասական քննարկումներ են, որ մենք ունենք շատ տարբեր տարածաշրջանային կազմակերպություններում, Եվրամիության դեպքում օրինակ, բայց նաև այլուր։